Բարի լույս իմ հարազատ դարձած բաժանորդներին, բարի լուրերով օր եմ ցանկանում ձեզ, իմ սիրելիներս, Աստծո օրհնանքը անպակաս լինի բոլորիդ օջախներից, իմ հավատարիմ, ջերմ, բարի բաժանորդներ ջան, դուրս եմ եկել փողոց, ցույց եմ տալիս եղանակը անպամած, մթնգնած, իսկական խոր, աշնան եղանակ, ծառերը մերկ են արդեն, տեսնում եք ինչքան մռայլ է եղանակը, իսկ հիմա սիրելիներս ցույց տվեցի իմ օրհնանքի խոսքը, ասեցի բոլորիդ գնանք ներս, սիրելիներս այսօր որոշել եմ պատրաստեմ տոլմա, համ տերևով տոլմա, համ կաղամբով, միսը նախօրոք լավ լվացել եմ, ջրքանվել է, հարսս կաղամ միս է, ես այս ընթացքում կլվանամ, կմաքրեմ սոխը, մինչ հարսս կաղա կվերջացնի, մեքենան մի քիչ լավ չի աղում, չգիտենք ինչու, պոդանակը սրեց ամուսինս, հանեցին դրեցին, միևնույն է, մի բան կատարվում է այդ մեքենայի հետ, պետք է լավ զննվի, եթե չէ նորը պետք է գնենք, սիրելիներս, հիմա թող աղա, միսը ես էլ սոխը լվանամ, մաքրում եմ սոխը, մինչև հարսս միսը կվերջացնի աղան, ես էլ սոխը կմաքրեմ, կվերջացնեմ, մեկս մեկին օգնելով մեր գործը կանենք, համերախ, սերով, սուրճ խմելով, ասել, խոսալով, ամեն մեկս մեր գործին ենք, միշտ տոլմայի մեջ սոխը շատ ենք աղում, չեմ ասում բավականին շատ, բայց դե մսի համեմատ կտեսնենք միսն ինչքան է, այնքան էլ սոխը կաղանք, շատի դեպքում էլ դառնա ամելինում, արդեն հասցրել ենք 2 անգամ ես, որդիս, հարսս կոֆեն վայելել, այսօր շաբաթ է, տանն են, հանգստանում են, դրա համար որոշեցի մի համեղ ուտես պատրաստեմ, համեղ ուտեսն էլ այսօրվա տոլման է սիրելիներս 2 տեսակի, սոխն էլ է աղում, իսկ ես այդ ընթացքում կլվանամ արդեն մեր խաղողի տերևները, որ մենք հավաքել ենք և աղաջրով պատրաստել եմ, գցրել եմ տարաները, այս մեկս միսն է աղում, մեկը սոխն է մաքրում, մյուսը տերևն եմ լվանում, մինչև կվերջացնի աղալու գործողությունը, այլ ընտանիքի համերաշխությունն է, սերն ու միությունն է, սիրեք մեկըդ մեկին, թող ձեր ընտանիքներում միայն համերաշխությունը լինի, Աստծո սերը լինի, բավականին էլ միս է աղացել, հիմա սոխն էլ կվերջացնի, մի կերպ աղաց, ես էլ լվանում եմ տերևները, հələ տեսեք ինչ լավ տերև, տեսնում եք ինչքան դեղին է, սիրելիներս սև խաղողից է, մի վազե, որ քիշմիշ է, տերև է տալիս, ունեն քիշմիշ, փոքր է, դեռ տերևները շատ մանր են, ընտիր է ստացվում, որ ջուրը եռացնում ես, աղը լցնում ես, ոչ շատ աղի եմ անում, որ տարայից հանեմ այսպես լվանամ, պատրաստ լինի, հիմա մի քիչ էլ հանեմ լվանամ, ցմքվի, որ պատրաստեմ տոլման, հիմա արդեն պատրաստում եմ խճողակը, աղացած մսի վրա ավելացնում եմ կարագ, հալած, հալել եմ, որպեսզի հավասարաչափ խճողակի վրա լցվի, մի տեղ չլինի, մյուս տեղը լինի, խառը կանաչի բավականին պետք է լցնեմ, հիմա մի քիչ լցնեմ, հետո ընթացքում կլցնեմ, ինձ մոտ համեմ սամիտ, մաղադանոց սող աղացած,
կարմիր աղացած պղպեղ է գտալու կես, քաղցր, շատ ընտիր պղպեղ է, ասեմ այս կարմիր պղպեղ, չոր կանաչիներից ռեհան, ցիտրոն և բրինձ։ Ավելացնում եմ աղ, սա բավական է, ընթացքում կհամտեսեմ, կավելացնեմ և սառը ջուր և սկսում եմ խճողակը խառնել իրար։ Հիմա գթալով կանեմ, ընթացքում արդեն ձեռքով, սիրելիներս, ձեռքերս մաքուր է, պատրաստում եմ մեզ համար։ Ձեռնոցով չեմ անում, սիրում եմ, որ զգամ, առաջինը, երկրորդն էլ չունեմ։ Պետք է գնենք, ամեն անգամ մոռանում ենք, բայց որ ճիշտ տվեցնես, սիրելիներս, ճիշտ է, ձեռնոցով կոկիկ է, մաքուր է, բայց լավ լվացել եմ ձեռներս, ուղղակի ձեռքով լավ արդեն գիտես, տրորում ես, լավ, ոնց որ ասած, տեղը տեղին լինում է, իսկ ձեռնոցը հագած չես զգում ոչ մի բան։ Մի քիչ կտրորեմ, հետո կսկսեմ այսպես հարվածել, որ աղացած մսի գնդիկները բացվեն, հավասար լինեն։ Չեն բացվում, մի տեսակ ձիգ է լինում և չորոտ է լինում տոլմաները։ Իսկ ես հիմա կսկսեմ այսենց վերցնեմ, ձեռքով կհարվածեմ, այսպես, մինչև լրիվ բացվի մսի հատիկները։ Միսը լավ բացվել է հարվածելուց, դարձել է խճողակը հավասար մասսակոկ, փափուկ։ Իսկ հիմա սիրելիներս, պատրաստ է խճողակը, սկսենք կաղամբից։ Նախորոք կաղամբը խաշել եմ, պատրաստել եմ։ Հիմա կոշտ մասերը հեռացնում եմ, որ փաթաթելուն հարմար լինի։ Հիշում եմ երեխա ժամանակ մայրիկս, որ փաթաթում էր այդ կոշտ մասերը, ոնց էինք ուտում։ Անգամ աղ ենք մի քիչ էլ ցանում, ուտում ենք։ Շատ համեղ է իմիջիայլոց, իսկ հիմա չեմ սիրում այդ ուտել, հազարից մեկ, որ մի փոքր փորձեմ։ Դուրս չի գալի, հիմա մեծացել ենք, արդեն մեր բերանի համերը փոխվել են, սիրելիներ։ Հիմա կաղամբը վերջացնեմ, սկսեմ փաթաթել տոլման, տերևի տոլման սկզբից։ Տեսնում եք ինչ լավ թուփ է, հերթով բացել, շարել եմ ափսեն։ Հիմա երակի մասը պետք է հանեմ դուրսը, որ փայլուն մասը երևա փաթաթելու ընթացքում։ Այսպես միսը գթալով դնում եմ, փաթաթում եմ, փայլուն մասը դուրս է գալիս երեսը։ Հանգիստ հավեսով փաթաթում եմ, սիրելիներս։ Մեզ համար, ցույց եմ տալիս ձեզ համար։ Այսպես հերթով
կփաթաթեմ, կշարեմ տախտակի վրա, հետո նոր կդասավորեմ կաթսայի մեջը։ Տեսնում եք, սիրելի հետևորդներ ջան, սև տերևից ստացել եմ շատ նուրբ, փափուկ տերևներ։ Մի երկու անգամ այստեղ խանութից գնել եմ հայկական, ինձ դուր չի գալիս գնված տերևները։ Ես էլ որոշեցի հավաքեմ, եթե ունենք խաղողի վազեր, ինչու չէ, ես ինքս կհավաքեմ, աղաջրով կպատրաստեմ, ձմռանը կօգտագործեմ, որովհետև որ գնում ես, չէ, ինչքան կոպիտ, մանր, ճղճղված, պատառոտված տերևներ կան, նույն տարայի մեջն են լցնում։ Մեզ նման հո չեն պատրաստում, սիրելիներս, տան պատրաստածին ոչ մի բան չի ասնի, ինչ ուզում ենք պատրաստենք, խանութի գնվածից 1000 միլիոն անգամ և համեղ է և գեղեցիկ։ Շատ մանր է, կողք եմ դնում կամ մի փոքր պատառոտված, արդեն կդնեմ կաթսայի հատակին և երեսը կծածկեմ։ Փաթաթում եմ, սիրելիներս, կարող է հավասարաչափ չլինի, մեկը մի քիչ թմբլիկ լինի, մեկը մի քիչ նիհար լինի, բայց աշխատում եմ հավասար փաթաթեմ։ Ես շատ փոքր, շատ երկար չեմ անում, սովորական, որ ունենց ուտես, արդեն իմանաս տոլմա ես ուտում, կան չէ շատ բարակ, պուճուրիկ, չէ, այդպես արդեն ես կփաթաթեմ նոր տարվա համար, սա ամեն օրվա ուտելու համար է, մի քիչ թմբլո եմ անում։ Փաթաթում եմ ու հիշում եմ ոնց էին այդքան հարսանիքների ժամանակ, բանակի քեֆերի ժամանակ փաթաթում մեծ կազաններով։ Մոդա էր տոլման, քարակիճը, հավի փարինջե փլավով մատուցում էին, մեծ կաթսաներով սարքում էին։ Եղբորս բանակի քեֆին այդպես էր տոլմա, բլինչիկ, քարակիճ, հարևաններով հավաքվում է, մեկը թխվածներ թխում, մեկը 10-րդ դասարան էի, ես բլինչիկի լիստերն էի պատրաստում, հարևաններով սաղ օգնում էին մեկը մեկին, վերջում էլ քեֆ ուրախություն։ Այդպես էր առաջվա հարևանությունները, սիրելի հետևորդներ ջան, իմ տարիքի կանայք կհիշեն լավ ու թանկ օրերը, որոնք անցան գնացին և մեզ համար հուշ դարձան։ Դե շարունակեմ արդեն փաթաթել վերջացա։ Ասել, խոսելով փաթաթեցի, մի փոքր կաթսայի տակ ջուր եմ դրել, հիմա խաղողի տերևները այսպես հավասար կբացեմ, պոկվածները մի քիչ կամ փոքրերը, այսպես ծածկեմ կաթսայի հատակը, փակելու ժամանակ փոքրերը չեմ գցում, այլ այսպես շարում եմ, այ հիմա պետք է գալիս։ Սա լավն է, դնեմ կփաթաթեմ, լրիվ հատակը պետք է ծածկեմ, ափսեն էլ շուռ տամ, սկսեմ շարել։ Հիմա այնպես կլոր կշարեմ, մինչև ափսեն ծածկվի։ Կաթսան մի քիչ թեքեմ, որ ձեզ ավելի տեսանելի լինի։ Ասեմ, որ ընտանիքիս բոլոր անդամները խաղողի տերևով տոլմա շատ են սիրում, մանավանդ Մարինես։ Մենք նաև սիրում ենք կաղամբով տոլմա, թե ամառային կաղամբով, թե ուղղակի կաղամբով տոլմա։
Մարինեն սխտոր մածուն չի սիրում, ինչպես որ ես, բայց ես կպատրաստեմ սխտոր մածուն, մյուս անդամները սիրում են ընտանիքիս։ Մածունի մեջ մի փոքր աղ կլցնեմ, 3-4 ատամիկ սխտոր կճզմեմ և կխառնեմ, կմատուցեմ տոլմայի հետ թփի։ Այդպես սիրելիներս հերթով կշարեմ խաչի պես, մնացածն էլ շարեցի, փաթաթեցի, վերջացրեցի, տերևով ծածկեմ, ահա, այդպես ծածկած ոչ մի տոլմայի հատիկ դուրս չի գա ջրի երեսը։ Հիմա ափսենն էլ դնեմ, վերջ, տերևի տոլման պատրաստ է, ծածկեմ, նոր եփել կեփեմ, կաղամբն էլ փաթաթեմ, սկսեմ եփել։ Հիմա արդեն կաղամբով եմ փաթաթում, սիրելիներս, եւ ձեզ ցույց եմ տալիս, որ մայրս միշտ ասում էր տոլմա փաթաթելուն, ասում էր Մարինե ջան, տոլմայի խճողակը մի կողմից կվերցնես, որ խճողակը չխառնվի իրար, այդպես էլ սովորել եմ, այդպես էլ մի կողմից վերցրեցի, փաթաթեցի խաղողի տերևով, տոլման վերջացրեցի, հիմա փաթաթում եմ արդեն կաղամբի տոլման, նույն ձևի կշարեմ, կաթսայի մեջ եփելուն ցույց կտամ, իսկ հիմա ուզում եմ երգել ձեզ համար եւ ինձ համար։ Այս մեղքի աշխարհում հոգնել է իմ հոգին, ապրելով խավարում եւ հեռու Հիսուսից, ճանապարհ ինձ տվեք, մի խանգարեք մարդիկ, ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսին, ճանապարհ ինձ տվեք, մի խանգարեք մարդիկ, ես ուզում եմ տեսնել Հիսուս Քրիստոսին։ Ամեն։ Սիրելիներս, եկեք ապրենք լույսի մեջ, ոչ թե խավարի։ Իմ տոլմաներն էլ պատրաստ են։ Հիմա տերևով տոլմայի վրա լցնում եմ ջուր։ Սիրելիներս, ես շերտերի արանքը կարագ եմ դրել։ Վերջում ձեզ ցույց տվեցի, տերևով ծածկել եմ, ափսեն էլ շուռ եմ տվել։ Հիմա այնքան սառը ջուր եմ լցնում, որ հազիվ տոլմաները ծածկվեն։ Հիմա կծածկեմ կափարիչով, կթողնեմ, որ ահա, տեսնում եք, գազօջախը կվառեմ, ուժեղ կրակի վրա կդնեմ, հենց որ արդեն սկսի եռալ, կիջեցնեմ մարմանդ կրակով կեփեմ 40-ից 45 րոպե։ Իսկ հիմա օդազտիչն էլ վառեմ, կաղամբի տոլման պետք է պատրաստեմ։ Հիմա շուռ եմ տալի ափսեն նույն ձևի, ոնց որ տերևով տոլմային։ Հիմա խճողակի թասի մեջ բացել եմ տոմատի մածուկը, որպեսզի լցնեմ կաղամբի տոլմայի վրա։ Մսոտեր եւ յուղոտ ասեցի մեջը բաց անեմ, շատ չդատեք սիրելիներս։ Մայրիկս էլ էր այդպես անում։ Հիմա ջուր եմ ավելացնում։ 2 լավ լիքը ճաշի գթալ տոմատ եմ լցրել, այսպես լավ ջրի մեջ բացեմ, որ լցնեմ կաղամբի վրա։ Փոքր լցնեմ, շատ չեմ անելու, ինչպես տերևի տոլմայի վրա լցրեցի, այդքան որ հազիվ ծածկի, չէ որ խճողակի մեջ էլ ջուր կա, շատ հարկավոր չի լցնել։ Լցրու հոգին հանեցիր, սա էլ կատակ։
Գույնը շատ կարմիր է, ընտիր ստացվեց։ Հիմա այս էլ ափսեի վերևի մասից վերցնեմ, տեսնում եք, հազիվ ծածկում է։ Վերջ տեղափոխեմ, մյուս աչքի վրա գազօջախը միացնեմ և որ պատրաստ կլի կհանդիպենք, սիրելիներս։ Մի 10 րոպեից 2 տոլմաներն էլ արդեն պատրաստ կլինեն։ Չեք պատկերացնի ինչ անուշ բույր է լցվել մեր խոհանոցում։ Իհարկե թարմը մսով, թարմը կանաչիներով տոլմայի բույրը շատ անուշ է։ Սիրելիներս, շնորհակալ եմ, որ այսքան ժամանակ հետևեցիք մինչև վերջ։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք, որ այդքան դրական եք։ Հիմա փորձեմ։ Խաղողի տերևովն եմ փորձում։ Շատ համեղ է, սիրելիներս, շատ։ Մի փոքր էլ կաղամբի տերևովը փորձեմ, տոմատի մածուկով։ Տեսնում եք գույնը, ընտիր։ Այս ամառվա գեղեցկության նոտայով էլ ավարտում եմ այսօրվա տոլմաների հոլովակը, սիրելիներս։ Շնորհակալ եմ բոլորիցդ անհատական։ Եղեք առողջ և օրհնված։ Մինչ նոր հանդիպում, ցտեսություն։